պետական բյուջե ներկայացնելու համար մոտ են ամբյոնին հարցերը նախագահներ, հարցելի պատգամավորներ, հարցեր ներկաներ ցույլ տվել ներկայացնել 2025 թվականի բյուջետային ծրագրի նախագիծը ճանաչող կոռուպցիոն կոմիտեն իրականացնում է կոռուպցիոն հանցագործությունների բացահայտում եւ քննչանապահովում Եությ... Բյուջետային ծրագիրը, որի նպատակն է Հայաստանի Հանրապետության քրական դատավարության օրենսգրքով հակակոռուպցիոն կոմիտեի ենթակայությանը վերապահված ծրական բարութների քննության իրականացումը եւ նաեւ օպերատիվ հետախուզական գործունեությունը։ Այս ծրագիր իրականացման համար 2025 թվականին նախատեսված ծախսերը կազմում են 3.463.8 միլիոն դրամ, ինչը 2024 թվականի հաստատված բյուջեից Համեմատ նվազել է 231 միլիոն 4 դրամով կամ շուրջ 6.3%ով։ Ծրագիրը բաղկացած է 4 միջոցառումներից, առաջինը հիմնականը կոռուպցիա հակայորցությունների բացահայտում եւ քննություն միջոցառումն է, այս միջոցառման իրականացման համար նախատեսվում է 3 միլիարդ 358.4 միլիոն դրամից ծախս ինչը գազում է ծրագրի իրականացման համար նախատեսված միջոցների շուրջ 97%։ Նշված ծախսերը նախորդ տարվա համեմատ նվազել են 133.4 միլիոն դրամով կամ 3.8% Ընդհանուր առմամբ նշված ծախսերի շուրջ 90% -ը կամ 3 միլիարդ 21 միլիոն 418 հազարտական դրամը նախատեսվում ե, ուղ է ուղղել կոմիտեի աշխատակիցների աշխատանքի վարձատրությունը շուրջ 10% կամ 337 միլիոն դրամը ծառայությունների ապրանքների եւ նյութերի ձեռբերման ու բարտադր վճարների վջար, կատարմանը։ Երկրորդ միջոցառումը Պաուստային ֆոնդն է կոմիտեի, որը կազմում է 59.9 միլիոն դրամ, ինչը 23 թվականի համեմատ նվազել է 265.6 1000 դրամով կամ 4.5%ով երրորդ միջոցառումը վերապատրաստման եւ հատուկ ու ուսումնասկազմակերպումն է Հակակոռուպցիոն կոմիտեի մասին օրենքի 36-րդ հոդվածով սահմանվում է հակակոռուպցիոն կոմիտեի, որ սահմանվում է, որ հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողները, բաժարության կոմիտեի նախագահի եւ նրա տեղակալների պարտավորն ոչ պակաս քան 2 տարին մեկ անցնել վերապատրաստում եւ այս գารիկների համար նախատեսումը 2025 թվականին ծախսել 10.5 միլիոն դրամ, ինչը 24 թվականի համեմատ նվազել է 14.9 միլիոն դրամով, ինչը պայմանավորված է վերապատրաստողների թվով։ Վերջին միջոցառումը Հակակոռուպցիոն կոմիտեի տեխնիկական հարգեցվածության բարելավումն է, այս նպատակով նախատեսում է հատկացնել 35 միլիոն դրամ ինչը նույնպես անցած տարված ուսանելուց բավականին քիչ է։ Բարականություն, եթե ցանկ լինենք պատասխան։ Հարցեր պարոն Խաչատրյանին։ Ընդդրում, պարոն Բագրատյանը պատրաստի դին ղազարյանը։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, շնորհակալություն։ Ինչ է աշխատաբարձ միջին աշխատաբարձը կոմիտեի։ Ինչքան է ասում եւ ինչպես եք գտել դա համադրելի է միս կարուստերի հետ թե պատածելու տեղ ունի եւ պետք է ավելի նախընտրելի տարբերակներ քննարկենք ավելացնել կամ փակասցնելու մասին չէ այլ ավելի շուտ տرامբանության մեջ տեղավորվելու որովհետեւ համապատասխան աշխատանքներ կատարվում են այս կարուստերում եւ պետք է մենք հասկանանք արդյոք մենք <div>երջը որպես օրենսդիր այդ առնչությամբ ունենք անելիքներ, թե ինչ ունենք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Բագրատյան։ Ուրեմն, մեզ մոտ, ինչպես գիտեք, երկու ծառայություն ըստ էության իրականացվում օպերատիվ հետախոզական եւ քնչական ծառայությունն է եւ քնիչների աշխատավարձը մի փոքր ավելի բարձր է քան օպերատիվ աշխատակիցների աշխատավարձը, բայց քնչակ քնիչների աշխատավարձը, եթե նախկինում եկան որեն բարձր էր քնչական կոմիտեի քնիչների աշխատավարձից, ապա եթե չեմ սխալվում, անցած տարվա մեջ այդ հավասար հիմա գրեթե նույնն է եւ քնչական կոմիտեի եւ մեր քննիչները ստանում են գրեթե նույնչապ աշխատավարձ։ Հիմա կդժվարանամ ասել միչին ինչը որքանը, բայց 600-700 հազար դրամ, այո, միչին այդքան ստանում են, կախված ստաժից, դասային աստիճանից Այլ ք, եւ այլն։ Եվ այսօր էլ հենց դա է խնդիրը, որ մենք դեռես համալրման խնդիր ունենք, քանի որ աշխատավարձերը հավասարվել են կարելի ասել եւ նաեւ նկատի ունենալով որ հակակոռուպցիոն կոմիտեում աշխատանքը ավելի պատասխանատու է իմ ընկալմամբ հայերի ցանրը եւ ոչ այդքան մեծ հաջույքով են դիմում եւ գրեթե արդեն 3 3 տարի կան են հա կա 21 թվականի հոկտեմբերին է հիմնվում դիտեն բայց այսօր էլ ունենք թափուր հաստիքներ, ընդ որում օպերատիվ անZNակազմում ավելի շատ։ Շնորհակալություն։ Միա դես ես ես արձագանք։ Շնորհակալություն, պարոն Խաչատрян։ Ինքը հարցի միտքը նպատակը դա էր, հենց արդյունք կադրային խնդիրները լուծելի են այս աշխատավարձով, թե՞ չէ, որովհետև հատկապես ձեր ռեկավերացիա կարություն բարձր պրոֆեսիոնալիզմ է պահանջվում, եւ եթե աշխատանքի պայմանները պիտի այնպիսին լինեն, որ բարձր կարգի համապատասխան աշխատարձը մնա համակարգում։ Հայերպես եթե մենք պետք է ճունենանք այդ բազան, խնդիր ունենք շատ կոռուպցիոնացagorծրերի, բազմաստման, կրկնապակման եւ այլ այս պայմաններում կարեւոր է որ ձեր գառույցը իսկապես համալրված դինեն այդպիսի կadrերով։ Տեսեք դուք նշում եք որ Թափուր տեղեր կան նույնիսկ այս ըստ ըհպես եք տեսում ինչպես կանխարգելենք հաստենք ճիշտ արդյունքի։ Իրականում մենք անցած տարվա ընթացքում ունեցանք արտահոսք ադրերի դեպի դատախազություն, շատ կար ժամանակահատվածում մեր ամենալավ կadrերից մի քանիսը թողեցին ծառայությունը եւ անցան աշխատանքի դատախազությունում։ Ես դա համարում եմ բնական երևույթ եւ իհարկե ամփոխարիններ չկան, բայց որոշչափով ազդում է գործի արդյունավետության վրա։ Բայց դա էլ նորմալ երևույթ է, ու, դատավորներ նշանակվեցին նաև եւ գալիս են նոր կadrեր, նոր երիտասարդներ, որոնք սովորում են, որոնք օր-օրի մենք այդ աճը տեսնում ենք եւ կարծում եմ, որ իրականում արժանապատիվ աշխատավարձ այն որ ստանում են այսօր Հայաստանում ստացված ողջունի աշխատավարձը բավականին բարձր եւ կարծում եմ գրավ, գրավիչ է այս բայն անկեղծին են գրավիչ աշխատանքը եւ գալիս են դե իհարկե ոչ այն չափով որ մենք կուզենք բայց լոծում են քնթիր շնորհակալություն Բարև ալեմ, Պարու բա Հաչատյան, կոռուպցիա հակայցորդությունների բացահայտում եւ քննություն միջոցառմար շրջանակներում դիմումների եւ բողոքների թիվը ընթացիկ տարում 2000 400-ը ելել, բայց նախատեսվում է 2025 թվականին 4500, եւ բողոքների քննարկման միջին տևողությունը օրերով բոլոր դեպքերում, թե 2023 թվականի երբ ծուսանի շը ելել է 3738 փաստացի, բոլոր դեպքերում 20 օր է նախատեսված, արդյոք 4500-ը նախատեսել եք, ենթադրում եմ, որ արդեն բելուցություն արել եք եւ տեսել եք, որ 2400-ից հաստատ շատ է ելել եւ այդ 20 օրը բավարարելու է արդյոք դիմում բողոքների հտասանալու համար։ Շնորհակալություն հարցի համար։ Այդ ծուսանիշը, որ մենք նախատեսել ենք հիմքը այս տարվա ծուսանիշն է։ Հիմա ես ձեզ կասեմ այս տարվա մեր դիմումների քանակը։ 4000-ից, 4000-ից ավել էր, հստան մի ոպե եթե մոտ 4500 եթե ճիշտ չեմ սխալվում այսքան դիւմներ են կստացել հա դե հստակ թվերով է ուզում ասել եւ 20 օրը չէ շատ քիչ չէ ամեն դեպքում դիւմներին պատասխանելու այժմ կետների խախտումներ չեն կունեցել մեզ մոտ դրա այդ շատ խիստ է եւ յուրաքանչյուր խախտման դեպքում բնականը մենք կարձագանք ենք նման բան ես չեմ էլ մտաբերում որ հախտում ունեցած լինենք։ Արձագանք ունեք, թե չէ։ Ահա, հենց դուք եք արդեն։ Շնորհակալություն։ Քան խոսի դրան, ես ուզում եմ խոսել արդյունքային ծուսանիչների մասին։ Ինչպես պետք է նշեմ, որ ձեր դերատեսությունը միակը չէ, այլ որ խնդիր ունի արդյունքային ծուսանիչների հետ, որ ինչքանով են արտացոլում իրականում արդյունքը եւ պետք է խնդրեմ նաեւ ձեր համապատասխան ստորաբաժանման հետ եւ եթե մենք էլ ինքներս էլ փնտրտուքի մեջ ենք, այսինքն դա այնպես չի, որ հստակ բոլորի մոտ կանոնակարգված վիճակա, բայց որպեսզի իրանք լավ արկենք։ Եվ մի հարց հենց այդ արդյունք արդյունքների մասով էլի։ Այի երբ ինչ որ գործեր քննվում են, հա, ձեր իրավացության շրջանակում արդյոք նայեմ նա եք միայն քննված գործերը, թե արդյոք նայ վճիրները, թե որքանով իրանք ստեղա իմ քարտիկով արդյունքը երևում է, լե ունեք նման, չգիտեմ, ճափորոշիչներ ձեզ համար կամ ինչ-որ արդյունքային ցուցանիշներ ձեր ներքին աշխատանքի համար։ Շնորհակալ եմ։ Մտիկին ես արդյունքտունային ցուցանիշների մասին խոսեմ։ Դրվում նայեք Մենք այս ժամանակահատվածում քննել ենք 9 ամիսներն ենք ամփոփել դերևս։ նախաքնություն են իրականացրել 1896 քրական վարույթով։ Անցած տարվա 1477 վարույթի դիմաց։ Այսինքն աճը կազմել է 24.8% վարույթների։ Իսկ ավարտված վարույթների քանակը ավ աճել է 266-ով կամ 73.3%-ով։ Այսինքն արդյունքը հենց արդյունավետությունը ավարտված բարույթներն են։ Բայց մենք ավելի շատ են կարևորում դատարան ուղարկած գործերը եւ կանի որ վերջերս շատ է խոսվում այդ դատարան ուղարկված գործերով, նաեւ դատաոճներ, հա, չկայացնելու մասին մի քանի ծուսանիշներ կբերեն, նաեւ դրա հետ կապված որը նայեք մենք դատարան են կուղարկել 2024 թվականի 9 ամիսներին 114 քրեական վարույթ 250 անձանց վերաբերյալ նախորդ տարվա ցուսանիշը սրանից ավել էր 20-ով գործերը կամ 15%-ով սակայն դատի տրված անձանց քանակն էր 36-ը ավել այսինքն մենք այս տարի դատի տրված անձանց քանակով եւ դատարան ուղարկված գործերի մասով ունենք նվազում։ Բայց ես նվազումը ինչի խոսում, որ արդյունավետությունն է, ինչի խոսում այն մասին, որ արդյունավետությունը նվազել է, որովհետև այս տարի մենք ունեցել ենք ուրամեն ոչ արթարացնող հիմքով քրական հետապնդումը դատարացնելու դեպքերի աննախադեպ աճ։ Այս այս տիպի ուրեմն ոչ արթարացնող հիմքերով կառչվել են հիմնականում ոչ մեծ մի եւ միջին ծառայության քրյական վարույթները եւ աճը կազմել է 351%։ Այսինքն 351%-ով ավելի անձանց նկատմամբ դատախազները քրյական եཐাপնդումը դադարեցրել են կամ քրյական եཐাপնդում չեն իրականացրել գործուն զղջչալու հիմքով։ Սա կարող է ընկալվել որպես պատասխանատվությունից, հա, ազատելու երկակի անցալում կարող է լինել, հա որ մարդը կատարել է հանցանք ըստ ծեության, բայց նրան գործոն զղջալու հիմքով ազատում ենք, հավատացեք սրանով բავականին թեթևանում թե թե է եւ դատախանձների եւ դատարանների զանգաբեռնվածությունը եւ ավելի մեծ ռեսուրսը արդեն թույլ թույլ տալիս ներդնել խոսքը դատախանձների եւ դատարանների մասին է, ներդնել ավելի լուրջ գործերի քննության մեջ։ Իսկ ինչ վերաբերում է մեր ծնարաբերնվածությանը, ապա մեր ծնարաբերնվածությունը սրանով չինավազում, որովհետև երբ որ մենք որոշում ենք կամ միջնորդություն ենք ներկայացնում դատախազին քրական этаպەندումը դատարեցնելու ողջ արտարացման հիմքով, ըստերյական քննության ընթացքում կատարվում են այն բոլոր քնչական գործողությունները, որը պետք է կատարվեն գործը դատարան ուղարկելու համար։ Այսինքն մենք կարող ենք խոսել գործոն զգչալու հիմքով քրյական հետապնդումը դաթարեցնելու մասին այն այն դեպքով այն դեպքերում երբ մենք ունենք ապածույցների բավարար համակցություն, որը մեզ հնարավորություն է տալիս մեգադրական եզրակացություն կազմելու սակայն հաշվի առնելով որ վնասը հաճուցված է կամ այլ կերպ հարթված է որ անձը առաջին անգամ կատարել է ոչ մեծ կամ միջին ծառայության հանցանք, օժանդակել է նախաքննությանը, հիմնականում սրանք կաշառք տալու հա տվողների մասով է կարջում, երբ որ համագործակցում են նախաքննության հետ եւ ծուսմունքեր են տալիս, օգնում են բացահայտել ավելի ծանր հանցանք։ Այսինքն մենք կատարել ենք ավելի մեծ ծավալի աշխատանք azdatian intervel ավելի քիչ տվով անձինք դատավորների մասով որոման ես նույնիսկ կբերեմ ոչ միայն 2024 թվականի տվյալները այլ նաև գնահատում 2023 եւ 22 թվականի տվյալները ավելի ներքև չեմ իջնի որովհետեւ իրական դատավորության օրենսգրքի փոփոխության պայմաններում ա 22 թվականի հուլիսին փոխվեց կոռեկտ չի լինի այդ մեթոդիկան կիրառել նաև նախորդ տարիների համար։ Ուրեմն նայեք։ Մենք 21 թվականին դատարան ենք ուղարկել 24 թվականին դատարան ենք ուղարկել՝ մի ոպե մեգադրական եզրակացությամբ ես ասացի 114 հյուրական վարույթ։ 114 քրական վարույթից մեծադրական դատավճյուր է կայացվել 21-ով։ Մնացածը էսփայն գտնում են դատալսումների փ <li>23 թվականին մեծադրական եզրակացությամբ դատարան ուղարկված 169 գործերից դատավճյուր է կայացվում մեծադրական դատավճյուր 73 գործով։ Երկուսով կայացվում են արտարացման դատավճյուրներ որոնք ըստ դատախազության մեր գործընկերների բողոքարկվում են բողոքարկման փուլում են 1 գործով 1 անձի վերաբերյալ կազմվող մեгаդրական 1 անձի վերաբերյալ արդարացման դատավճիռ, որի դեմ արդարացման մասով կրկին ելվելա վերաքնիչ բողոք, 9 քրեական գործով անձանց նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվել է ոչ արդարացնող հիմքերով Համաներման վարչական ժամկետներն անցնելու 84-ը գտնվում են դատական քննության փուլում։ Այսինքն մենք տեսնում ենք, որ 169-ը ուղարկված գործերից, հա, 2023 թվականին, դերևս 84-ը գտնվում են դատական քննության փուլում։ 2022 թվականին դատարանը ուղարկել մեծադրական եզրակացությամբ 85 քրական գործ։ Մեծադրական դատավճուրը կայացվել 47-ով։ 3-ով կապացուն են արդարացման դատավճյուրներ, որոնց բոլորն էլ դատախազների կողմից ողոգարկվել են։ Մեկ գործով վերակնիչ դատարանը դատախազի ողոգու բավարարել է եւ գործը կրկին դատական քննության փուլում է։ Մեկ գործով 2 անձի վերաբերյալ կապացուն են մեгаդրական, 1 անձի վերաբերալ արդարացման դատավճյուր։ Որը արդարացման մասով վերակնիչ դատարանի կողմից դատախազի ողոգու հիման վրա կրկին բեկանվել է մ⣿ քրական գործով քրական հետապնդումը դատարացվել է ոչ արդարացնող հիմքերով։ Ես այս թվային ցուցանիշներին նշելով ցանկանում եմ եւս մեկ անգամ ասել, որ իրականում խնդիրը որ 22 թվականին դատարան ուղարկված գործերի քեսով, հա գրեթե դեռ երուս դատավճոր չկա։ Եվ արդարացի հանրությանը դժգոհությունն է, որ խոշանում է արդարադատությունը, բայց և, քնչական մարմնի առաքելությունը այդ գործը դատաղազի սեղանին հասցնելն է որովհետև դատաղազը մեհադրական եզրակացություննa ստորագրի դրանից հետո քնչական մարմինները անելիք ճուն Արձագանքում եմ։ Ամ իհարկե, հա, շնորհակալություն, պարոն Խաչատрян։ Շատ լավ նախադասությամբ ավարտեցիք, ասում եք գործը դատախազի սեղանին հասնելն է։ Ես էս տրամաբանությամբ որպես շարունակություն կուզենայի նաև իմանալ արդյոք դուք ուսումնասիրում եք այն գործերը, որոնք չեն հարուցվել, այսինքն դիմումները, որոնց որոնք դիմումներ եղել են, սակայն, այսինքն դուք Ձեզ այդ մասով վերահսկողություն իրականացնում եք թե՞ չէ, այն գործերը, որոնք դիմումներ եղել է եւ որքանով հիմնավոր է, որ գործ չի հարուցվել նայք գործ հարուցվող նկատունը քրական վարույթ նախաձեռնելու մասին է խոսքը քրական վարույթ նախաձեռնելու օրինականության նկատմամբ հսկողությունը իրականացվում է դատախազների կողմից նաև միջդատական վարույթում դատարանների կողմից մենք քնչական մարմնի ղեկավարը պատասխանատու է հարուցված վարույթների օրինական քննության համար։ Եվ այո, մենք գիտեք, հատկապես այս վերջին դատավարական փոփոխությունից հետո քննիչները դարرل են, ցանկալի ասել, ընդհանուր ապացույցներ հավաքողներ։ Մենք այլևս քրյական հետապնդում չենք դաթարեցնում։ Մենք քրյական հետապնդում չենք հարցում։ Ընդհանուր ապացույցները, երբ որ գտնում են քննիչը, որ բավարար են քրյական հետապնդում սկսելու համար, Քննիչը ապացույցները ներկայացնում է դատախազին իր միջնորդությամբ եւ դատախազն է որոշում քրեական հետապնդում հարուցել թե ոչ եւ նաեւ դատախազը իրավ асо ցանկացած բայց ցանկացած քրեական գործ վերցնել քննիչից ուսումնասիրել եւ իր նախաձեռնությամբ հարուցել քրեական վարույթ կամ որոշում կայացնել այս կամ այն անձի նկատմամբ քրեական հետապնդում ճիրականացելու մասին այսինքն քրյական հետապնդումը գտնում է բացառապես դատախազության տիրույթում եւ վարույթների հարցման նկատմամբ օրինականությունը նույնպես գտնում է դատախազների տիրույթում այլ հարցեր պարոն Խաչատրյանին ես մի հարց տամ էլի պարոն Խաչատրյան դես է կգրել եք բացահայտման հակ կորպցիոն անցագործությունների կորպցիոն անցագործությունների բացահայտման 2000 հատական։ Մայս Մա բաց հայտում հակ կոռուպցիոն կոմիտեի ընկալման ո՞րն է բաց հայտումը, որտեղ մենք, տեսեք, ասում եք, այս կան գործ հանգեսելը մեծադրական դատավճրի։ Սա հասկանալն է։ Դրան հանցագործներ բաց հայտում։ Ինչը որ ասում ենք բաց հայտում, դա ի՞նչն նշան է նշանակում։ Մեծադրալն է իհայտ եկել։ Ինքը աղքայ մեծադրական իզակայության ուղարկել ենք դատախազություն, որովհետև առաջացտա կորելացիա անել։ Հասկացա։ Եվ երկրորդ հարցը, տեսեք, մի անգամ ես ասնամ որ բան չնի։ Ես նայում եմ այս հարցը բարձրացի ֆինանսների նախար庁ում։ Տեսեք, մունդիլների որակավորման վկայագրի ստացողների տեսակը քաշերի տոկոսով եւ 100%։ Իսած, այսինքն մեր մոտ ինչ ունենք, մենք ունենք իրավիճակ եւ բոլորը գնում են եւ մենք ահա բան ունենք, առխավարկացում ենք, որ բոլորը միջնկնություններ ստանալու են եւ բոլորը այդ վկայականները ստանալով վերադառնալու են։ Ուրեմն այդ այստեղ երկու խնդիր ունենք, կամ տնությունն է շատ հեշտ, quam usam երկրորդ տարբերակն էլի հակակոռուպցիոն կոմիտեի բոլոր աշխատակիցները այն աստիճան բարձրորակ ունեն, որ կասկած չկա որ вориսը 1-ը, вориսը խնդիր ունենա։ Այս հարցին պատասխան, եթե հնարավոր է, եւ Ձեր մոտ վարչական ցարկավորումների հետ կապված, tesek ինչ ենք հաշվում, այդ չի բան։ Նվազ 8-ա դա 39 միլիոն է դարձել եւ ցայլ կուզենայինք մենք, ասենք, ընդ որում ցարկավորումները, tesek ցան 4 շաբաթ 510-ը նախատեսված, 25 շաբաթը մենք ուզենք նախատեսով։ Այս երեք հարցը ինքն իսկանեք։ Ա- սկսենք 2200 բացահայտումից, թիվը ինծ ուսումը, որ նկատենք ունեցել քննող քրյական վարույթների թիվը։ Ինքան քրյական վարույթ պետք է քննվի, անկեղծ ասած, այս հավուսակները եւ այդ վիճակագրության վարումը ինստուտոמא պետքա իಷ್ಟek ասում։ Ինչոր ձևով լավ արկվի, որովհետև իմ համար էլ 2200-ի թիվը ընդամենը բացահայտման թիվ չի։ Դա քրյական քննվող 2000, ակնկալում ենք, որ 2000-ած քրյական վարույթ է քննվելու։ Մհմ։ 2000 բացահայտ։ Դա լավ դե կորոպցիոն հանցագործությունների դեպքում Ո, որպես կանոն դրանք գողություն չեն, ավազակություն չեն, որ մենք ունենանք չբացահայտված դեպքեր։ Հազազ դեպ կարող է լինել, որ կորոպցիոն ինչ որ հանցագործություն լինի, մենք ֆիքսենք, որ եղել այդ կորոպցիոն հանցագործությունը եւ պարտ չու լինի ովա կատարել այդ կորոպցիոն հանցագործը։ Հնարավոր են իհարկե դեպքեր, երբ որ լինի անձան շրջանակ, որոնցից յուրաքանչյուրն էլ կարող է կատարած լինել, эс դեպքում մնա չբացահայտված։ Իհարկե մենակ էս դեպքում ա կորոպցիա zagotsmanum tsait kam եւ որ բավ, ես չգիտեմ հիմա դա նման մեթոդիկա չկա մենք ընթադրենք եւ որ գործը քննում ենք անձի վերաբերյալ բավարար ապացույցներ ձեռք չենք ելում թե եւ անձը միայն այդ անձը կարող էր դա անել եւ դատախազը հետապնդման որոշում չի տալիս արդյոք սա համարվում է չբացահայտված ես ոմասում նման մեթոդիկա չկա բացահայտվացի եվ ճոբացահիթվացի ընդհանմենը է ճիգտամս արդյունքային ցուցանիշները գուցե մի փոքր ավելի լավ արկելու խնդիր ունենք, պատրաստ ենք մենք էլ համագործակցենք, այդ իրավիճակը շոտկվի, ես էլ խնդիր եմ խնդիրըm տեսնում այդ։ Երկրորդ հարցը՝ եւ պատասխանեցի, բանով։ Ահա։ Երկրորդ հարցը ինչու պայմանավորված որ ծառայողները 100% հանձնում են քննությունները։ Բան Վարդան, դուք տեղյակ եք, որ հակակոռուպցիոն կոմիտեյում աշխատանքի ընթոմն այս ֆիլտրերը շատ գալիасել դաժան են եւ դիմորտների փոքր տոկոսն է անցնում։ Փորձում ենք ընտրել լավագույններին եւ կարծում եմ նորմալ է, որ արդեն այդ ընտրության 풀ը անցած հանձին, ովքեր նաև աշխատանքի ընթացքում ձերք են վերում փորձառություն, այդ քննությունները, որոնք իրենցից մեծ բարդություն են ներկայացնում եւ հիմնականում վերաբերում են նրան, ինչով այդ անձիկ զբաղվում են, հա, ամենօր, այս ամենօրյա աշխատանքն է եւ այդ քննությունները ես չեմ ասում գերազանց են բոլորը հանձնում, բայց ամեն դեպքում հանձնում են։ Չեմ կարծում, որ այդպես Բարոյականություն, պարոնա Խաչյան, չէ, տեսեք, այայք ձեր պարակայում հաշվի առնելով եւ փոքր, ահա, գազի հարկ գործություն կոմիտեի ներիշների եւ համաձայն նաեւ դաշնային պայմանները, որոնք նախատեսված են եղել որակական, սրանք արան հանգեսնելի, բայց մենք այդ հարցը բարձրացեցինք, որ պես կանոն էլս կարգի բացર્ծակ թվերը, մեզ ողույց ինֆորմացիա չեն տալիս։ 100% ց沒, 100% է։ Շատ կարևոր հարց բարձրացեցիք։ Դուք եւ շատ կուզենայիք, օրինակ, արդյունքային ցանիշներում մենք ունենայինք, էլի քանի քնչական դատարանը, օրինակ, 25 թվականին քանի մեգադրական դատավճիրը ակնկալում իր արարած գործերի իմ անվրա։ Գիտեմ, որ կասեք, դա մեր գործը չի մեն, չենք արա դա հաշվարկենք, բայց նայեք, օրինակ, այն հանգամանքը, որ դուք ասում եք, այսքան գործերի մեջ, օրինակ, երկու կամ երեք արդարացման ակտ է եղել, նշանակում է մի բան, որ հագակորություն կոմիտեն վորակական կադրերով է, որակյալ կադրերով է ապահովված, որոնք կարողանում են որակյալ քննություն իրականացնել, որի հիման վրա գրեթե voirsը կասկած դատարաններում չի առիջանում է։ 2-3 արդարացումներ են կունան։ Այս կարգի տվյալները մեծ չափազանց կարևոր են, ինչի համար որովհետեւ մենք կարողանանք parzենք, եթե վալա, ֆինանսերն ախարարը մեզ առօտ ասեց հետեւալը, որ գիտեք ինչ կա, այդ արցունքային ցուցանիշների հիման վրա ենք մեն գումարները դրամադրում և օրենսդրական փոփոխությունները դրա հիմնարարը պետք առնի եվ առնի. Եվ եվ ունեն, դոկոսը, են, է լինի եւ այլն։ Եվ եթե մենք այսպեսի լավ ցուցանիշներ ունենք, հա, ըստ էության գործերի 90%-ը, որոնք արգելեն դատախազություն ի վերջո հանգեսել են, մեծադրական դատավճռի կայացմանն է։ Ահա կարը բողոքարկել, կարի ու բողոքարկել, բայց այստեղ նաեւ voraki խնդիրն ա մարնի, որի մասին մենք պետք է բարձրացնել հետություններ անենք։ Այս կորելացիայի հետ կապված մենք հարցեր ունենք։ Իսկ բացահայտման հետ կապված, ինչի՞ մենք հարցը բարձրացնում։ Դեսեք, որտեղ մենք պետք է հաշվենք նաև ինչ-որ բացահայտում։ Բացահայտում այն է, այս հարցին քննում եմ ըստակեզենք։ Բացահայտումը, երբ որ մեգադրալն է հստակ։ Դա այն է, մենք համարում բացահայտված, թե որ դեպքը, չգիտեմ, ապացույցներ ուսումնասիրել ենք, հանգել ենք եզրակացության, որ արդեն մեգադրական եզրակացություն կարող ենք ուրարկել դատախալության։ Այս բացահայտման մեթոդաբանությունը Ընդհանուր առմամբ սա այն մոտեցումներն են որովհետև մենք կարողանանք համոզանալ։ Սա քննչական կոմիտեի ծեր նախագծի բյուջետային, քննչական կոմիտեի նախելից, դատախազության նախագծի բյուջետային, դատարանների նախագծերի արդյունքային պետք է իրօք համադրելին են։ Օրինակ ծերը ու օրինակ գործերի նվազում կա դիտսուկ էլի կամ ավելացում կա, բայց ի՞նչու են դատախազությունը այդ մասով նվազում այդպես ամօրինակ դատարաններում ավելացում էս թվերը պետք է կորելացվեն իրար հետ։ Սա ընդհանուր խնդիր է։ Երույթը մյուս տարվանից սկսած մենք էլ էլ հետը հնարավոր է համատեղ արձանագրիչները բոլոր բարմիները այդ համատեղ քննարկենք, որպեսզի այսպիսի տարբեր թվային լուսումներ չտեսնեն։ Բարթան, այ դա հա, բայց երրորդ հարցը դուք ասացիք, այդ 35-ի սակավորումների հետ կապված <enteri> <kenteri> <into> Այս տարի այդ 8 սարկավորումը, եթե չեմ սխալվում, ավտոմեքենաներն են, նախատեսում ենք եկող տարի, քանի որ մեր աննախագծը գրեթե կրկնա պատկվել է, եւ օպերատիվ վարչության համար նախատեսում ենք ավտոմեքենաների 8 մեքենաների ծերկերում, ուզում ենք մի մասը էլ էլեկտրոմոբիլներ ծերկերեն, մի մասն էլ բնականը բենզինային շարժիչով ծերկը բերենք, որովհետեւ Ա -ա, այա, կլինի, հա աշխատանքի սպეციფიկան այնպեսին է որ կարող է պետք լինի հա իսկ հաջորդ հարցը բաց հայտումների հետ կապված ինձ համար բաց հայտումը այն է երբ որ կա մեգադրանք երբ որ կա մեգադրանք այսինքն քնիչը կարողացել է ապածույցների այնպեսի համակցություն հավաքել որով կարողացել է համոզել տվյալի դատախազին իրեն մեգադրանքի որոշում տա ես գտնում եմ սա բաց հայտում մինչև այդ ձերփակալելնել նույնիսկ բացահայտում կարծով չպետք չի համարել իսկ եթե ուզում եք դասական իմաստով բացահայտում կարող ենք համարել նույնիսկ մեհադրական տվյալների միան։ Եթե եթե հասնենք դրան հազարներուս։ Այս παραգայում է դա օրինակ մեր մեհադրանք ներկայացված անձանց տիվ անձանցում մեհադրանքի ներկայացված շատ ավելի հստակ կլիներ եւ այս տիվ մոտավորապես ճիշտ է շատ կկորելացվեն, էլի Ես այս մեթոդաբանության դեպքում մենք իրար հետ երկար պետք է աշխատենք ու այս ձեւով ես ուայերեմ, բոլորին ավերաբերում։ Մենք պատրաստ ենք 500 ճ압ազանս կարող է։ Եթե իհարկես հանգեսին նաև թվային փոփոխություն, ես եմ բյուջեն սկսի ավելանալ, էլի, որ մենք ինչպես են ասել։ Մենք իրականում, եթե հը, արտוקայնության իշները նայեք, մենք էլ նայեք հզորը։ Մենք իրականում, եթե թույլ տաք, մի երկու հա դիտարկումանը մենք իրականում շատ մեծ խնդրեմ ունենք դեպքերի գրանցման հետ կապված վիճակագրության իրական վիճակագրությունում այսօր շատ մեծ խնդրեմ կա հիմա մի օրինակ եմ ես վերցնում մենք ունենք գաշարքի դեպք անձը գաշարք է տվել պաշտոնյան որըսի այդ պաշտոնյան իր համար ինչ-որ կեղծ փաստաթուղթ կազմում մենք ունենք հարային հա անկալմապ, հա, եւ իրավաբանական ոչ խորը գիտելիքներ ունեցող ունեց ու անձանց համար մենք ունենք հանցագործության մեկ դեպք։ Մեկ կաշարկի դեպք, մեկ դրվագ։ Բայց մենք իրականում ունենք հանցանքի 3 դեպք։ Մենք ունենք մի հատ կաշարկ տալ, մենք ունենք մի հատ կաշարկ ստանալ, մենք ունենք, ունենք աշտոնական կեղտիք։ Հələ մի հատը կարողա լինի աշտոնական կեղտիքի դրճություն կաշարկ տողի կողմից։ Ունենանք 4-ը հոդված 4-ը ինքնուրույն հանցանք։ Եվ հանցագործությունների, հա, համակցական կանոններով որակման դեպքում մենք լրացնում ենք 4-ը ինֆորմացիոն կենտրոն գնացող վիճակագրական քարտ, այս մեկ դրվակը գործը վիճակագրական ինֆորմացիոն կենտրոնوں ոստիկանության հաշվում որպես կոռուպցիոն բնույթի 4-ը հանցագործություն։ Ուզում ասեմ, որ եթե մենք օգում ենք իրականությունը իմանանք։ Մենք պետք է այս վիճակագրության, վիճակագրական, հա, այս կանոնները վարելը մենք քննարկենք, հասկանանք մենք ինչ ենք ուզում իմանանք։ են, Մենք ուզում ենք հասկանանք, մեր համար հասա մի դեպք է, հա, հա, կոպիտ ասած, թե 4 հանցանքա։ Հիմա մենք ինչ ենք ուզում։ են, Մի դեպք ցանկացած իրավաբան ցանկացած իրավաբան քրյական իրավունքի եւ դատավորության ցանկացած մասնագետ ես ասի որ դա 4 դեպք 4 հա իհարկե ասեմ խնդիրներ կան ու հիմա մեկ էլ մենք վիճակագրություն ենք նա՞մ տեսնում ենք դեպքերի 600 հատով աճ ունենք եւ վերջում ողանում որ այդ 600 հատը ընդհանրապես 100 դրվագա որոնք որակվելա մի քանի հոդվածով հանցագործությունների համակցան կանոններով։ Եվ եթե մենք իրականում ուզում ենք իմանալ ի՞նչ է կատարվում կոռուպցիոն հանցագործությունների դեպքում եւ նույնը այլ հանցագործությունների դեպքում, կարծում եմ պետք է այդ վիճակագրության վարելու ղարկը վերանայվի, սա մի գերատեսչության լուծելու խնդիր չի, նույնիսկ երկու գերատեսչության լուծելու խնդիր չի, կարծում եմ միջգերատեսչական մի, ինչ որ պետք է խումբ ձևավորվի, այս հարցը ի վերջո լուծվի դատ բարի շնորհակալություն ես եմ շնորհակալ այլ հարցեր դան շնորհակալություն եւ 2025 թվականի բյուջեի նախագծի քննարկելու համար ամբենոմոտ եմ հրաժարվում ք